ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ 2019 թվականի, ինչպես եւ նախորդ տարիների բյուջեների նախագծերը կոնկրետ ընթացակարգով են քննարկվում եւ այս դեպքում մենք գտնվում ենք այդ ընթացակարգի ամփուլում, որտեղ ստացել ենք պատգամավորների առաջարկները եւ կառավարությունը, իդեմս առանձին պետական մարմինների ունի որոշակի առաջարկություններ, թե ինչպես ճշգրտել, ինչպես լրամշակել 2019 թվականի նախագիծը։ Ամփոփաթերթը դրամադրված է, որտեղ ներառված են յուրաքանչյուր առաջարկի հետ կապված առաջարկվող արձագանքի նախագծերը, և ձեր թույլտվության բնականաբար ես բոլոր մանրամասներին անդրադառնալուց ձեռնպահ կմնամ։ Պատգամավորները թվով 146 առաջարկ են ներկայացրել, զգալի մասը առաջարկների բնականաբար վերաբերում է վերացուցիչ ֆինանսական հատկացումների նախատեսմանը։ Մենք ամուսնացած եմ հիշում եք, որ բավականին մանրամասն քննարկել ենք եւ այն շրջանակը, որը մենք կանխատեսում ենք 2019 թվականի համար, գնահատել ենք, որ մեզ թույլ է տալիս իրականացնել այնքան ծախսեր, որքան որ նախատեսված է նախագծում, հետեւաբար լրացուցիչ ծախսային ծրագրերի նախատեսման հարց մենք չենք քննարկում եւ այդ տրամաբանությամբ էլ ամփոփաթերթում ներառված են առաջարկվող արձագանքները հեղինակների առաջարկներին։ Եվ կա իհարկե որոշ մաս, որտեղ մենք այս մի քանի օրվա ընթացքում ներառյալ շաբաթ կիրակին ստացել ենք պետական մարմիններից իրենց դիրքորոշումը կոնկրետ հարցերի հետ կապված, որտեղ որ ստացել ենք հենց այդ դիրքորոշումներն ներառված են, որոնք էլի որքան էլ կարող է տարօրինակ հնչել, իրենց մեջ մերժողական երանգ են պարունակում եւ այլ կերպ ասած այդ առաջարկներից բխող ֆինանսական միջոցներ չեն ներառվում նախագծում։ Հաջորդ մասը առաջարկների վերաբերում է նրանց, որոնք ֆինանսական գնահատական կամ հետևանք այլ կերպ ասած չունեն, բայց դրանք ունեն կարևոր բովանդակային նշանակություն, մասնավորապես առանձին ծրագրերի հետ կապված, կհիշեք, բոլորս ներգրաված էինք այն աշխատանքների մեջ, որը նախորդեց բյուջեի նախագծի վերջնական տարբերակը ազգային ժողով ներկայացնելուն, մասնավորապես ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովների հետ քննարկում էինք այն կատարողական հիմնական ցուցանիշները եւ այն միջոցառումները, որոնք ենթադրվում է, որ լավագույնս պետք է բացահայտի, թե այս կամ այն ծրագրի արդյունքը ակնկալվող գալիք տարվա ընթացքում ինչը պետք է լինի։ Եվ այդ աշխատանքի արդյունքների հիման վրա մենք ստացել ենք ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովից առաջարկներ, որոնք քննարկվել են նաեւ պետական մարմինների հետ, ովքեր պատասխանատու են այդ ծրագրերի իրականացման համար, որոնք նույնպես տեղ են գտել այս նախագծում։ Բոլոր մնացած հարցերը, որոնք գլխադասային հանձնաժողովներում քննարկվել են, աշխատանքային կարգով ներառված են եւ մեր կարծիքով դրանք արտահայտում են այն փոխհամաձայնությունը, որը ձեռքաբերվել պետական մարմինների եւ գլխադասային հանձնաժողովների քննարկումների արդյունքում, եթե այդպիսիք տեղի են ունեցել։ Եթե ինչ-որ մի բան այս ընթացքում պարզվի, որ այդ վանդերց ամբողջությամբ չի, որ արտահայտում է պայմանավորվածությունները, ապա պետք է խնդրեմ, որպեսզի դրանց շատ արագ անդրադառնանք, որտեղ նույն հղումեռնելով ներքին զարգացումների արագացմանը, մենք նախատեսում ենք, որ մի փոքր ավելի արագ ընթացակարգով կքննարկվի ազգային ժողովում բյուջեի նրամշակված տարբերակը նախագծի, քան թե այլ հավասար պայմաններում ակնկալվում էր, սովորաբար դա քննարկվել է դեկտեմբերի սկզբում։ Այժմ հիշում եք, որ մենք անցյալ նիստի ժամանակ ձեռք բերեցինք համաձայնություն, որպեսզի այն քննարկվի արտահերթ նիստում հասկանալի պատճառներով։ Տեղի են ունեցել նաև որոշակի թվային փոփոխություններ բյուջեում, որոնք չեն ազդել դիֆիցիտի վրա, չեն ազդել այն պատճառով, որ մենք այս տարվա բյուջեի նախագիծը կազմել ենք այն հարկաբյուջետային կանոնների համաձայն, որը օրենքով նախատեսված էր, իսկ ըստ դրա մենք ունեինք որոշակի սահմանափակումներ, որոնք մեզ պետք է առաջին հերթին թույլ տային, որպեսզի մենք ունենանք հակացիկլիկ հարկաբյուջետային քաղաքականություն, եւ այն պետք է լիներ պարտք կայունացնող, հետեւաբար դիֆիցիտի ավելացում ենթադրող փոփոխություններ դուք չեք տեսնի լրամշակված նախագծի մեջ։ Մենք լրամշակված նախագծով որոշակի փոփոխություններ ենք արել ծախսերի կառուցվածքում մի կողմից, որովհետեւ պաուստային ֆոնդի հաշվին որոշակի միջոցներ նախատեսված ոչ այդքան մեծ պաուստային ֆոնդի հաշվին որոշ
ճշգրտումներ են կատարել եւ գումարները նախատեսել ենք այն ծրագրերով, որտեղ դրանք պետք է լինեին։ Հաջորդ փոփոխությունը, որ արված է եւ նշանակություն ունի այս ամբողջի մեջ, դա փոխարժեքով պայմանավորված է։ Ըստ էության փոխարժեքը ֆիքսվում է կոնկրետ ժամանակահատվածի օրվա դրությամբ եւ այս դեպքում նախքին փոխարժեքը, եթե սեպտեմբերի 1-ի դրությամբ փոխարժեքներն էին ֆիքսված բյուջեի նախագծում, ապա հիմա ֆիքսվել է նոյեմբերի 1-ի օրվա դրությամբ, որը հաշվարկային տարբերությունների առաջացել եւ այն մարմինները, ովքեր ունեն արտաժութային գործառնություններ, իրենք մասնակցել են այս գործընթացին։ Հաջորդ փոփոխությունը, որ արվել է, կապված է արտաբյուջեների հետ, մասնավորապես ոստիկանության ճշգրտումը կատարվել ոստիկանության կողմից, որոշակիորեն վերանայվել են սպասող եկամուտները եւ դրանով պայմանավորված վերանայվել են նաեւ ոստիկանության ծախսային ծրագրերը։ Հաջորդ փոփոխությունը, որը նույնպես նշանակալի է, դա գիտության ծախսերի հետ կապված, մենք քանի որ ունենք իրավիճակ, երբ որոշ դեպքերում վիճառույթ է դառնում, թե արդյոք տվյալ կազմակերպության կողմից ստացված միջոցների դիմաց կատարված աշխատանքը պետք է գնահատվի որպես ծառայություն, թե ոչ, եւ դրանով պայմանավորված վիճառույթ է դառնում, թե արդյոք այդտեղ առաջացել է ավելացված արժեքի հարկի պարտավորություն, թե ոչ, եւ որպեսզի այս հարցերը վիճառույթ չլինեն այսուհետև, մինչեւ հիմայի հետ կապված մենք ունենք պետեկանտների կոմիտեի հետ որոշակի սխեմա, որով իրականացնում ենք, եթե այդպիսի կան նախկինում արձանագրված դրանց չեզոքացումը, դրանց ազդեցության չեզոքացումը, եթե դա պայմանավորված է պետական բյուջեից պակաս ֆինանսավորումների հետ, եւ առաջիկա տարվա համար էլ նախատեսում է այդ գումարները որպես ավելացված արժեքի հարկ, առանձնապես դիտարկելու դրանք արդյոք այն կազմակերպությունների համար են, որոնք ծառայությունների գեներացում են երաշխավորում, եւ դրանով պայմանավորված ավելացված արժեքի հարկ առաջանում է, թե ոչ։ Սակայն մի դրույթ ենք ավելացրել, որ այդ միջոցները այլ նպատակով չեն կարող օգտագործվել, այսինքն այլ կերպ ասած միջոցները նախատեսված են ֆինանսական, բայց մյուս կողմից նաև նախատեսված է դրույթ, որ այդ միջոցները չեն կարող օգտագործվել այլ նպատակով, քան հարկ վճարելու նպատակով, եթե այդպիսին առաջանա։ Եվ նորից հողմանելով նրան, որ բոլոր մանրամասները չեմ կարծում, թե շատ հետաքրքիր կլինի, եւ մանավանդ որ դա ամփոփած հերթում ներառված է ձեռն պակը մնամ մանրամասնելուց, եթե ներկայացվածի հետ կապված հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել։ Միակ սահմանափակումը, որ մենք ունենք, դա վերջնական տարբերակը ազգային ժողովի նիստից 24 ժամ առաջ ազգային ժողով ներկայացնելն է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարծիքներ կան այս մասին, հարցեր։ Հարցեր չկան, այդ դեպքում առաջարկում եմ նախագիծը դնել, փոփոխությունները դնել քվեարկության, ովքեր են դեմ, որպեսզի առաջարկ, ուզում եք բան ավելացնել, համեցեք բան։ Ես ներողություն եմ խնդրում, բայց խնդրում եմ ուղղակի, որպեսզի արձանագրության մեջ առաջարկվի, որպեսզի մեր գործընկերները, եթե ունեն որևէ դիտարկում ամփոփած հերթի հետ կապված, ես ինքս ուզում եի ասել, եկեք 1 ժամ ժամանակ տանք նաև կառավարության նիստից հետո, որպեսզի վերջնական կարծիքներ, առաջարկություններ ուղարկեն երևի ձեզ ֆինանսների նախարարություն, պարոն Ջանջուղազյան, եւ այնուհետեւ 1 ժամ ժամանակ էլ առնվազն դուք ունենաք, որպեսզի ամբողջը ներառեք, վերջին անգամ դիտարկեք եւ արդեն ներկայացնեք վարչապետին, եւ այս երկու ճշգրտմամբ առաջարկում եմ առաջարկվող փոփոխությունները դնել քվեարկության, ովքեր են դեմ փոփոխությունների հաստատմանը։ Դեմ չունենք, փոփոխությունները հաստատված են, սիրելի գործընկերներ, 1 ժամ դուք ունեք վերջնական կարծիքներ ներկայացնելու պարոն Ջանջուղազյանին, եւ պարոն Ջանջուղազյան, դրանից հետո 1 ժամ դուք էլ որպեսի ներկայացնեք վարչապետին։